Ողջույն ժողովուրդ ջան, հարգանքներս բոլորիդ։ Ես կփորձեմ այսօր բնականաբար մի փոքր հանգիստ անդրադառնալ ամենատարբեր թեմաների, իհարկե ամենակարևորը երեկվա եթերի շարունակությունն է, բայց մեկ-երկու թեմաներ գուցե էլի քննարկենք, եթե շատ երկար չտևի, նայած թե ինչպես կստացվի կամ կընթանա։ Ուրեմն հիբրիդային պատերազմի առաջը մի կերպ կարելի է առնել, մի ձևով, եթե օրինական սահմաններով ենք խոսում, չձանձրանալ ու այն տեղի վրա, որքան որ կփորձեն հարվածել որոշ ուժեր իրենց ամենատարբեր էջերով ու հեռուստաալիքներով, այդ տեղի վրա մշտապես հակադարձել ու համբերատարությամբ։ Գուցե մարդիկ լինեն, ասեն, դե երեկ ամբողջը ասել էր, կարելի է և վերջացնել, բայց ոչ, արագ վերջացնելու խնդիր պիտի չլինի։ Ասեմ ինչու, որովհետև սրանք գործում են ցանցով, և այդ ցանցի առաջը քաղաքացիական տեսանկյունից կարելի է առնել սենց տքնաջան, ուղիղ աշխատանքով, համբերատար և այլն։ Ուրեմն երեկվա թեման հիշում եք, Եռաբլուրն էր, որտեղ որ Արթուր Չախոյանը ինչ որ բաներ էր ցույց տալիս, ինչ որ բաներ անում, շնորհակալություն նախ կիսումների, տարածումների համար, որովհետև դիտողականությունը եղել է բարձր մակարդակի ու մենք դրանով կարողացել ենք մեր ասելիքը միասին ներկայացնել։ Բայց արի ու տես, որ երեկ ես խոսքի մեջ ասեցի, որ 5-րդ ալիքն էլ եկած նկարած ա եղել, սպասում ենք ռեպորտաժին, չկա, ու ռեպորտաժը արդեն կա։ Հիմա անդրադառնանք ռեպորտաժին, հեսա կանդրադառնանք ռեպորտաժին, բայց մինչև այդ ուզում եմ ասել հետևյալը, որ այո, մեդիա գրագիտության պակասը հաշվի են առել որոշ ուժեր, և հաշվի են առել ծաղրանքով, ծաղրանքով մեր տարեցների կամ թեկուզ իմ տարիքայինների կամ բոլորի հանդեպ, ուղղակի ամեն շերտի հանդեպ ըստ տոկոսային հարաբերակցությամբ, և փորձում են դա կիրառել հենց մեր բոլորիս դեմ, որը բնականաբար չի ստացվելու, ինչպես չի ստացվել, այդպես էլ չի ստացվելու, ու որոշները իրենց մատը, որով որ բաներ են ցույց տալիս, լրիվ ուրիշ տեղ ա գնալու։ Դա ես վստահեցնում եմ։ Սրանից ավելի վատ ու բարդ վիճակների միջով ենք միասին անցել։ Գուցե այս տարիների ընթացքում, 5 տարիների ընթացքում շատերը հեռացել են, շատերը հոգնել են, շատերը նոր են միացել, բայց միևնույնն է, այն որ մի տեսակ յուրատեսակ դեժավյու ենք ապրում, որովհետև գործելաոճը նույնն է։ Այս մարդկանց մոտ իրենց կյանքում ոչինչ չփոխվեց, որովհետև իրենք բացարձակ զրո են, բացարձակ զրո։ Ուրեմն երեկվա արձագանքները շատ-շատ մեծ են ու այնուամենայնիվ 5-րդ ալիքը, ով եկել ու ծախս էր արել, եկել հասել ռեպորտաժ էր նկարել Եռաբլուրից, փորձեցին իրենց ձևով, քոչարյանական ձևով ներկայացնել այս ամեն ինչը։ Ես առաջարկում եմ դիտել տեսանյութը ու այս մանրամասներին դեռ կանդրադառնանք։ Խնդրեմ, եկեք միասին դիտենք։ Սա տեսանյութը, ներեցեք, թույլ տվեք, ես Արաջան մի մոմենտ կադրում է իրապես։ Գնացինք։ Ահազանգեր առաջինը Եռաբլուրում հանգչողների հարազատներն են հնչեցրել, ընդգծելով, որ ոտքերի տակ փշրվող սալիկներն իրենց ավելի են ցավեցնում։ Եռաբլուրը մոռացության տալու ազդակներ են հասնում իրենց։ Կարծես արդարանում է խորհրդարանական ընդդիմության մտահոգությունը։ Հունվարի 27-ը հայրենիքի համար զոհվածների հիշատակի օր սահմանած իշխանությունը, որ կյանքի պուրակ է կառուցում Երևանի բուսաբանական այգու տարածքում, մտադիր է լրիվ հրաժարվել Եռաբլուր զինվորական պանթեոն այցերից։ Քանդվում է Եռաբլուր տանող ճանապարհը, փշուր-փշուր են լինում սալիկները, չնայած մի քանի ամիս առաջ է վերանորոգումն ավարտվել։ 58 միլիոն դրամ է քաղաքային իշխանությունը հատկացրել այս մի քանի մետրը վերանորոգելու համար։ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանի ղեկավարը անցած տարվա դեկտեմբերին հայտնել է, թե վերջին անգամ Եռաբլուրի ճանապարհը 90-ականներին է նորոգվել, մաշվել է։ Խոշոր տրավերտինե քարերը պետք է ավելի փոքր քարերով փոխարինել, որ դիմացկուն դառնա ճանապարհը։ Ի վերջո, հին սալիկները նորերով են փոխարինել, բայց նորերը կարծես թե հեչ դիմացկուն չեն եղել։ 2-ից 3 ամսում հասցրել են ջարդվել, պոկվել։ Ինչ անեմ, ասա, գլուխս ասա, վեր կենամ, որ քարին տամ։ Իշխանությունը նոր ձև է գտել Եռաբլուրում ամփոփված տղաների ծնողներին ցավեցնելու համար, հարցնում են մարդիկ։ Ու որ սենցա ցավ ենք ապրում, ասես։ Դե տենում ենք, բոլորս տենում ենք ոնց է վերանորոգված էլի։ 58 միլիոն դրամ են ծախսել։ Դե փողային բաներ եմ չկա, ես այնքան փողեր եմ ծախսել, իմ ջեբի փողերը ես ուրոպել եմ քշում, համբալ ավտո եմ քշում, մեռնեմ ջան։ Համացանցում բարձրացած աղմուկից հետո են տարածքում շինարարներ հայտնվել, դզում փչում են կոտրատված սալիկները։ Բայց արդյունք կտա նրանց արածը, եթե ցեմենտ ավազի խառնուրդը ձեռքի պարզ շարժումով փոշիանում է։ Դմբոյություն են անում էլի։ Մեր ղեկավարները դմբոյավարի մտածում էլի, սուտ բաներ են հնարում էլի։ Իրենց են ուզում ցույց տան էլի։ Հայերի մասին մտածող չեն։ Այս երկիրը պիտի քանդեն, թազա սարքեն։ Ով քանդի։ Քանդողը քանդում է։ Ակտիվիստ Արտուր Չախոյանը, որ զոհված տղաների ծնողների խնդրանքով է երեկ հայտնել այս պոկված սալիկների մասին, կոռուպցիա է համարում կատարվածը։ Ակտիվիստն ասում է, որ ըստ պայմանագրի սալիկները չպետք է ծակոտկեն լինեն։ Սա ոչ թե անփութություն է, սա կոռուպցիա է։ Քանի որ պայմանագրով եւ նախագծով նախատեսված է եւ կարմիրով նշված է, որ այս քարերը պետք է լինեն առանց ծակոթի։ Մալաթիա Սեբաստիայի ղեկավար Ռոմիկ Մխիթարյանը դեկտեմբերին էր այստեղից տեսանյութ հրապարակել, ասելով, թե աշխատանքներն ավարտված են եւ մարդիկ կարող են արդեն Եռաբլուր գնալ գալ։ Կարող եք հանգիստ գալ եւ բարձրանալ Եռաբլուր։ Մխիթարյանը անգամ ոտքով սեղմել էր սալաքարերը ցույց տալու համար, որ ամուր է արդեն Եռաբլուր տանող ճամփան։ Այդ նույն սալաքարերը ընդամենը 2 ամիս անց լողում են ոտքի տակ։ Բացի դրանից, այս քարերի տակ պետք է լիներ B15 մարկի բետոն, բայց բետոն չկա ստեղ։ Ստեղ բետոնի փոխարեն ավազ է։ Եռաբլուր տանող այս ճանապարհահատվածը վերանորոգած կազմակերպության ղեկավարի խոսքով սալաքարերի տակ ավազ չէ, այլ ցեմենտ ավազային խառնուրդ։ Դա ցեմենտ ավազային խառնուրդ է, որը նախատեսված է այս քարի տակ դնելու համար։ Ամեն բան համաձայնեցված է եղել համայնքապետարանի հետ, այստեղ ինքնագլուխ ոչ մեկ ոչ մի բան չի արել։ Սալաքարերը, ըստ վերանորոգող կազմակերպության, պոկվել ջարդվել են ձմռան ցրտի եւ ձյան պատճառով։ Ակտիվիստ Չախոյանը, սակայն, համաձայն չէ։ Հիմա մեկը կարա ասի, չգիտեմ, ջուրը քիչ են լցել, շաքարը շատ են լցել, աղը շատ են լցել։ Էությունը այն է, որ ճանապարհը քանդվել է, պետք է չքանդվի։ Հիմա թե դե բիտում չեն լցել, ասֆալտն անորակ եղել, աղն է շատ եղել, փաստը մնում է փաստ, քանդվել է։ Տրավերտին քարը մեքենաների համար փխրուն է, համոզված է ակտիվիստը։ Քաղաքային իշխանությունը չգիտի, որ ճանապարհ սարքելու համար տրավերտին քարի հիմքը պետք է երկաթբետոն լինի, զարմանում է Չախոյանը։ Լանա Համբարձումյան, Առաքել Օհանյան, Հարություն Մաթևոսյան։ Հետ։ Ահազանգեր առաջինը Գիտեք, այսօր մի քիչ բարի եմ տրամադրված։ Ներողություն։ Դիտեցիք Քոչարյան Ռոբերտի սեփական կամ նրա իշխանության ներքո գտնվող հեռուստաալիքի ռեպորտաժը։ Ես զարմանում եմ, ինքս 20 տարուց ավել աշխատած լինելով հեռուստատեսություններում, զարմանում եմ, ոնց կարող են մարդիկ անսկզբունք եւ անպատասխանատու մոտեցում ցուցաբերել իրենց գործին։ Ոչ միայն զարմանում, այլ նաեւ զզվում եմ։ Ասեմ ավելին, սիրտս խառնում է։ Ասեմ ինչու։ Հերթով գամ։ Նախ հեռուստատեսությունը որևիցե ակտիվիստի հրապարակմանը անդրադառնալուց պետք է իր մասով նույնպես ճշտումներ իրականացնի։ Հետո եթե ցանկանում է որևիցե, իհարկե իրենց պարագայում ըստ ցանկությանն է, եւ երբևէ, օրինակ, մեր բարձրացրած հարցերը չեն հրապարակելու, ռեպորտաժ չեն պատրաստելու, որովհետեւ գործով պետք չի դա, թքած ունեն իրանք ժողովրդի վրա։ Այնուամենայնիվ, այս պարագայում գոնե պիտի ճշտումներ անեն։ Հիմա ես 5-րդ ալիքին, Քոչարյանի 5-րդ ալիքին, մի անձնավորության, ով Եռաբլուրը ընդամենը թարմացրել է սեփական իշխանության ժամանակ եւ թարմացրել է ոչ ավել ոչ պակաս Վազգեն Սարգսյանի շիրիմով, իր անպատասխանատու, մինիմում անպատասխանատու, մաքսիմում մասնակից լինելով այդ շիրիմի ավելացմանը։ Այ որով մեկդ որ գնում եք Եռաբլուր ու անպայման մի հատ այցելում եք Սպարապետի շիրիմին, նաև հիշեք, որ Սպարապետը ռազմի դաշտում չի զոհվել։ Զոհվել է դաշնակների ձեռամբ Քոչարյանի կառավարման ժամանակ, Սերժ Սարգսյանի ԱԱՑ տնօրեն լինելու ժամանակ։ Սա էսպես։ Եվ բնականաբար իրենց ալիքը նախ եւ առաջ պիտի ամոթ ունենա Եռաբլուրում կամ չհայտնվի, կամ հայտնվելուց փորձի մասնագիտական սկզբունքայնություն ցուցաբերել ու մի ռեպորտաժ էլ կյանքների մեջ գոնե մի անգամ պատրաստել հոկտեմբերի 27-ի հետ կապված։ Երկրորդ, եւ երրորդ, չորրորդ, հինգերորդ հերթով գնում ենք։ Տեսեք ինչ է ստացվում։ Ուրեմն, վարչական շրջանի ղեկավարը չի այն մարդը, ով որ կառավարում է այդ աշխատանքները։ Այդտեղ բացարձակ այլ վարչություններ են, այլ կառույցներ են։ Նա ընդամենը, այս պարագայում ոչ ընդամենը, կարող է անցնելուց մտնել, նայել ինչպես է արվում, կարող է եւ չմտնել նայել, բայց Ռոմիկ Մխիթարյանի պարագայում հաշվի առնելով թե որքան Եռաբլուրը սրբավայր է իր համար եւ վստահաբար սրբավայր է, ոչ թե 5-րդ ալիքի կեղծ թեզերի համաձայն, սրտացավություն է դրսևորել ու մշտապես եղել է այնտեղ։ Այստեղ գոյություն ունեն շինարար, տեղ հսկող, քաղաքապետարան, անգամ համայնքի ղեկավար, բա ասես բաներ է ասում ռեպորտաժի մեջ, չէ՞։ Բա թաղապետարանը ուր մնաց, որ տենց հելել եք, ֆետիշացնում եք, ցուցադրում եք։ Իմիջիայլոց, խնդիրը մոտավորապես ի սկզբանե այսպիսին եղել այս մասով։ Հին տրավերտինը, հինը, որը որ եղել է, եղել է մեծ սալիկներով, որը որ բետոնով ամրացված է երևի։ Ամեն դեպքում սկզբնական նախագիծը եղել է հետևյալը, որ որոնք որ ջարդվել են, վարի են գնացել, իմիջիայլոց լավ հուշեց, որ 90-ականներին է արվել։ 90-ականներից հետո ոչ Քոչարյանի, ոչ Սերժի հեչ պետքը չի եղել, մի հատ նայեն այդ ճանապարհը ինչպիսի վիճակում է, այդքան տեղը գոնե, էլի, այդ հաղթակամարը, այդ սիմվոլիկ վայրը։ Ուրեմն, վարի է գնացել այդ ճանապարհը, ու ի սկզբանե եղել է հետևյալը, որ այդ սալիկները փոխեն։ Բնականաբար, եթե սալիկները փոխեն, այնտեղ եղել է նախագծի մեջ գրված, որ այն Չախոյանը, որ ասում է, Բեքանիս, ես իմ ինչ բիտոնով։ Հա։ Եղել է այն, որ պետք է այդ բիտոնով ամրացվեն, որ բան։ Բայց քանի որ գործերը վերանայելու ընթացքում կամ սկսելու ընթացքում տեսել են, որ այսպես կիսատ պռատություն է դառնում, այդ նախագիծը մի կողմ է դրվել, նորն է կազմվել ու նոր ձևով արվել է։ Ես կրկնում եմ, ես շինարարությունից մի փոքր հեռու կանգնած մարդ եմ, բայց չեմ կարող թույլ տալ, որ սուտ ու կեղծիք տարածվի մեր իրականության մեջ։ Տակը բետոն պիտի չլինի, բոլորը գիտեն, որ նման գործի տակ պիտի լինի ավազ, ավազի տակը բիտոն, ավազի տակը բիտոնը կա, հետո ավազը փռվում է, հետո շարվում են սալիկները։ Ասեմ ավելին, հինգերորդ ալիքին Քոչարյանի, որ այնտեղ դեռևս ավարտական ակտ էլ չկա։ Ոնց, ես կարող եմ ասել ավելին։ Այնտեղ դեռևս գումարի մի մասը չի փոխանցվել։ Մի հատ մաս գումարից չի փոխանցվել, որովհետև այն թերությունները, որոնք որ Արթուր Չախոյանը փորձել է նկարագրել, դուք էլ առանց ճշտելու, եկել քիթներդ խոթել եք այդտեղ, դեռևս ավարտական չի եղել, որովհետև այդ խնդիրները նկատած եղել են մարդիկ, դրա համար ավարտական ակտ չեն տվել, բայց ասել են թող մնա ճանապարհը եղանակների հետ, մարդիկ էլ կգնան կգան, հետո այս սա, սա, սա կանեք, կլինի, չէ, չէ։ Հասկանում եք։ Եվ վերջի վերջո մոտ 60,000 սալիկ է այդտեղ դրվել։ Եվ այդ 60,000-ից մի 4-ը 5-ը հնարավոր է և շարժվեն։ Բայց ես ուրիշ կոչ եմ անում, ժողովուրդ ջան, ես կոչ եմ անում այցելել Եռաբլուր ու քայլել այդ ճանապարհի վրայով, փորձել գտնել շարժվող սալիկներ, որպեսզի իմ խոսքի մեջ համեմատություն անեք և համեմատություն անեք Արթուր Չախոյանի խոսքի մեջ և համեմատություն ձեզ մշտապես խաբող հինգերորդ ալիքի։ Հինգերորդ ալիքին դեռ կանդրադառնանք։ Ուրեմն թերությունների մասին, այն թերությունների, որ անգամ Չախոյանը չի նկատել, տեսել ու ասել է, ավարտական ակտը գոյություն չունի, նախագիծն էլ, Արթուր ջան, այն ինչ որ դու խոսում ես, ուրիշ բանի մասին է։ Դրանից հետո շատ բան ա փոխվել։ Լավ կանես քո հարցումները, երբ որ ուղարկում ես քաղաքապետարան, մի փոքր ավելի ստույգ անես։ Չնայած ես հասկանում եմ, ես կարծում եմ, որ դատական գործը քանի որ կա, իմ ինչքան որ ես հասկացա, և այս մասով էլ երևի դեռ թարմացումներ կլինեն, որպես պատասխանող պետք է որ հետաքրքիր լինի։ Ես հետևողական կլինեմ։ Ձեր թերի իմացությամբ լավ կանեք Եռաբլուր չմտնեք, հատկապես հինգերորդ ալիքի ներկայությամբ։ Հիմա ինչ վերաբերվում է հինգերորդ ալիքին։ Հինգերորդ ալիքին հետաքրքիր չի, իրենց շեֆը քանի անգամ է Եռաբլուրում եղել, բացի 20 թվականի ցուցադրական նախընտրական ներկայությունը։ Հինգերորդ ալիքին հետաքրքիր չի, թե Վազգեն Սարգսյանի շիրիմը ինչ գործ ունի այնտեղ, ինչու է հայտնվել այնտեղ վաղաժամ։ Այո, հրամանատարն է, սպարապետն է, բախի է տենց վաղաժամ հայտնվել այնտեղ։ Իսկ գուցե մեկ-երկու հարց այս թեմայով խորքային, այսպես մի հատ ռեպորտաժով Ռոբերտ Քոչարյանին տաք։ Ես հասկանում եմ, որ հինգերորդ ալիքը էդ այն ալիքն է, որտեղ որ քաղաքական դիվիդենդ շահելու համար կամ մեկ-երկուսի հոգեբանության վրա ազդելու համար կարող էին Ազատ գյուղի վառվող կացարանի զոհերի աղմուկ աղաղակն էլ հրապարակայնացնել, մենակ թե ավելի վառ լինի ամեն ինչ, որովհետև հակահայկական ալիք է։ Բայց մի քիչ նամուս, թասիբ, թեկուզ թուրքական, թեկուզ օտարոտի, կարա լինի աշխատի, թե չէ։ Հիմա ես երեկ եթեր եմ արել, այսօր ձեր մասին եմ եթեր անում, հինգերորդ ալիք։ Ցուցաբերեք սկզբունքայնություն լրագրողական, ինձ որպես ակտիվիստ եկեք հարցեր տվեք Եռաբլուրից։ Դա հենց այդ ճանապարհից։ Ցուցաբերեք սկզբունքայնություն, դուխ, համարձակություն, հրավիրեք ձեր ցանկացած մի հարցազրույցի ձեր եթերով։ Ես գլխանցը ասում եմ, որ դա տեղի չի ունենա, որովհետև դուք վախկոտ եք, որովհետև ձեր շեֆը շռան է։ Ձեր շեֆը չի կարա ձեզ թույլ տա, որպեսզի ինձ որպես ակտիվիստ նույնպես ներգրավեք այս թեմաներին։ Որովհետև ձեր շեֆը ներգրավել է այն մեկին, որովհետև իր համար Եռաբլուրը շահարկման թեմա է քաղաքական։ Էժան բջի թուլլա է, էլի։ Եռաբլուրը քաղաքական շահարկման թեմա է իր համար, որովհետև չուժոյ է ինքը, որովհետև ինքը հայ չի և չուժոյ է, ուրիշ մեկն է, օտար մեկն է մեր իրականության մեջ։ Դուք կարող եք զարմացնել իմ հետևորդներին ու վդրուկ ինձ հրավիրեք։ Կարող եք զարմացնել։ Բնականաբար չեք կարող։ Ձեր քաշը այդքան չկա։ Ձեր քաշը փողի հաստության չափ է։ Ձեզ փողով ես կարամ առնեմ, եթե ես ունենամ փող, որ կարա լինի մի քիչ ավելին, քան Քոչարյանինը կամ Քոչարյանը ինչ որ ձեզ տալիս է, ես ձեզ կարամ առնեմ։ Որտեղ որ դուք ծախու եք։ Դուք ոչ թե աշխատում եք, աշխատավարձ եք ստանում, լավ, ձեր թիվի ընդհանուր գաղափարախոսությունն եք առաջ տանում, ոչ, դուք ծախված եք, ու ոչ միայն դուք, ոչ միայն դուք, հայաստանյան հեռուստատեսությունների մի 80%-ը։ Ձեր աշխատակիցներից որևիցե մեկը Եռաբլուրի պատմությունը չգիտի։ Ձեր աշխատակիցներից որևիցե մեկը, նախկին թե ներկա, Արցախյան բանակցությունների թեման էլ չգիտի։ Ձեր աշխատակիցներից որևիցե մեկը անգամ չգիտի, թե Արցախի պատերազմը ինչի մասին է եղել։ Դուք որևիցե մեկդ որևիցե բան չգիտեք։ Գիտեք խի՞։ Որովհետև ձեր ղեկավարը թուրք է պրյամո։ Ու դուք գիտեք այնքան, ինչքան թուրքին է պետք իմանալ։ Ու դուք ներկայացնում եք այն, ինչը որ թուրքին է պետք որ ներկայացնեք։ Հասկանում եք։ Այս էժանն եք դուք։ Ես սա չեմ, բնականաբար Free News-ի, այս ինչ ասցերս։ Բնականաբար Free News-ի իմ հաղորդման շրջանակներում սան չեմ անդրադառնա, որովհետև այդտեղ արդեն գործընկերային հարաբերություններն են գործում։ Բայց սա իմ սեփական էջն է, և իմ էջով ես ասում եմ այն, ինչ որ ասում եմ։ Եթե ինչ-որ բան ձեզ դուր չի գալիս, են դուք են դատարանում։ Հետո Արտուր ջան, ստեղ ինչ ես ասում, ասում ես, с коррупцией пахнет։ Ես քեզ մի հատ բան ասեմ, գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունում հակակոռուպցիոն կոմիտե։ Ես գիտեմ, թե դու խի չես դիմելու հակակոռուպցիոն կոմիտե, որովհետև էս սաղ սուտ է։ Ինչպես սուտ են այն քաղաքական ուժերը, ովքեր որ քեզ սատարում են, ինչպես որ սուտ են իրանց շեֆերը, ովքեր որ օգտագործելով մարդկանց չիմացությունը, անգամ Եռաբլուր սրբավայրը պատրաստ են բերել, պղծել իրանց պիղծ գործունեությամբ։ Սա է ձեր քաշը։ Քեզ ո՞վ է իրավունք տվել, դստեղ փորփրում ես։ Ծակոտիներով պիտի լիներ, թե չլիներ, լուրջ։ Կպարզվի։ Հա, մեկ էլ փորձեք հանկարծ այդ ժամանակ քաղաքական բան, ինչ են ասում դրան, հալածյալ չներկայանալ։ Որովհետև մենք ապրում ենք այն պետության մեջ, որտեղ որ դու կաս։ Որտեղ որ կա, օրինակ, Թևանյան Անդոն, որտեղ որ դեռևս կա Քոչարյան Ռոբերտ, բան, սս բաներ, հասկանում, որտեղ որ էս հեռուստալիքը առհասարակ կա։ Դուք գիտեք, խի եք փախնում գործնականում իրադարձությունները սկզբից մինչև վերջ ցուցադրելուց։ Այսինքն, ինչ էր, ինչ ա դարձել և ինչ ա դառնալու։ Գիտեք, խի եք փախնում, որովհետև ինչերի մեղավորները դուք եք։ Եվ այդ ինչերի ժամանակ ձեզանից որևիցե մեկը չէր կարա դրսևորեր համապատասխան համարձակություն, գար ինչ-որ բաներ փորփրեր։ Այդ համարձակությունը էլի մենք ենք դրսևորող եղել։ Մի պարզ պատճառով, որ մեր բոլորի միջի շռանը եղել է Քոչարյան Ռոբերտը։ Դա շատ պարզ պատճառ է։ Շռան ընդ որում, ես մենակ բանից չեմ, ասենք հիվանդություն շատերը կարող ունենան, որ միզում են տակները։ Դա հիվանդություն է, որևիցե մեկը իրավունք չունի դա բան անելու։ Ես հենց քաղաքացիական դրսևորման, տղամարդկային դրսևորման մասին եմ ասում, շռան։ Տեսեք ինչ են անում, ժողովուրդ ջան։ Հələ կվերադառնանք այս նյութին։ Ուրեմն այս թոշակների հետ բարձրացման հետ կապված։ Բա տատիկ պապիկները, բոլորը հիշել են տատիկ պապիկներին։ Ուրեմն թե տատիկ պապիկներին շատ սիրելի հիշեցնեմ, եւ թե դրանց այդ սրիկաներին։ Ձեզանից յուրաքանչյուրդ այս 5 տարվա մեջ այն սրբապիղծ դոգից սկսած, արիաննաներից սկսած, մայրական իրավունքներից զրկված, վերջացրած դաշնակ մաշնակներով, բոլորդ իմ եթերները ծաղրել եք, այն որ ես գնում էի մարդկանց, իրանց խնդիրներով լուսաբանում էի, ծաղրել եք, թե բա գնելի հետևորդները տատիկ պապիկներն են։ Այսինքն արժեք չկա էլի այդտեղ, ինչ արժեք կա որ։ Այսօր եկել եք, ձեզ ցույց եք տալիս իբրև իրանց պաշտպաններ։ Կներեք, ստե մի հատ սրիկայի զավակ ա մտել։ Արա թուրքը դու ես ու քո Նիկոլիկը, այ տղա, մատերդ կրծի, դու այ թռած, Վահագն Մակարյան, Պուտինի նկարով։ Օ, Վահագն Մակարյան, Պուտինի նկարով։ Ինձ ես ասում թռած, դու Հայաստանում ես ապրում, եթե հա, տեղդ ասա։ Թուրքը մամատ ա, բջի ծնունդ։ Սա ընդհանուր առմամբ։ Դու թուրքից ես ցրտված։ Մի հատ թուրք յոլոպուկի եկել ա, մորը դոմփել ա, դու ցրտվել ես։ Ու ցրտվել ես Պուտինի նկարը ուլունքի պես վզիցդ կախած, բջի ծնունդ։ Թռած բջի ծնունդ։ Շարունակենք, ժողովուրդ ջան, ներողություն լիրիկական շեղման համար։ 90-ականներից հետո այդ ճանապարհը ինչի՞ չի նորոգվել։ 5-րդ ալիքի ռեպորտաժ անողները այս 90-ականներից հետո ինչի՞ չեն ֆայմել մի օր գան, ճարեն մի հատ Արթուր Չախոյանի նման մեկին, ասեն ախպերական, մեզի ռեպորտաժ ա պետք։ Քել մի տեղ այնտեղ փորփրի, մանավանդ որ փորել բանալիով չէ, լապատկով կարելի էր փորել։ Քել դու փորփրի, մենք էլ գանք, նկարենք ու ասենք, որ ժողովուրդ, չի կարելի, սա հաղթակամարն ա։ Եռաբլուրում հաղթած տղերք են պարկած։ Հաղթած տղերք են պարկած։ Այս ճանապարհը այնքան էլ ճիշտ չի, որ սենց լինի։ Ասեմ, խիտ չկար։ Որովհետև թե Քոչարյանը, թե Սերժ Սարգսյանը, թե սրանց մանկլավիկ չոմբլեբասները բացարձակ հետաքրքրված չեն եղել Եռաբլուրով երբեք։ Երբեք։ Եռաբլուրին նվիրված ստեղծագործությունները դպրոցական գրքերի միջից պիտի ծորային թափվեն, որովհետև դա եղել է երկար հարյուրամյակներ անց հայկական պետականության իրական պետականություն ունենալու շրջանում իրական առաջին հաղթանակը։ Իհարկե, ամենայն հարգանքով Սարդարապատի ճակատամարտ։ Դրանից հետո, երբ Պուտինի նախնիները, ուր են Չումբլեբասը, այն բջի թուլեն, երբ որ Պուտինի նախնիները Արցախը դրեցին Ադրբեջանում, Նախիջևանը այնտեղ, Արարատ լեռը բան Թուրքիայում, ու ուզում էին մնացածն էլ, էն էլ Սարդարապատը մնաց կոկորդներին։ Դրանից հետո առաջին անգամ հաղթանակ ենք տարել։ Ну, ռազմական իմաստով հաղթանակ, դիվանագիտական ցավոք սրտի ոչ, պարտություն ա գրանցվել։ Եվ 44-օրյա պատերազմ եղել է այդ պարտության մասին։ Տղերքը դարձյալ հաղթել են։ Հաղթել են գաղափարապես, դուխով, հայրենասիրությամբ։ Բայց Քոչա Սերժա Լևոնական քարտելը Կտրիչ Ներսիսյանի հետ հանդերձ վաճառել են այդ հաղթանակը ոնց 90-ականներին, նենց էլ հիմա փորձում են դա շահարկման թեմա դարձնել։ Եռաբլուրին նվիրված մի հատիկ, մի հատիկ, մի հատիկ երգ, որը համատարած բոլորը կարող են իմանալ, նվիրված այդ հերոսներին, չի եղել մինչև 2020 թվականը։ Դա է եղել ձեր վերաբերմունքը թե Եռաբլուրին և թե այն հաղթանակին, որը նվիրվել է ձեզ։ Չի եղել, գիտեք ինչի, որովհետև դուք զգացել եք, որ դուք նվաստ եք այդտեղ, որ դուք չեք կարող ձեր կյանքը դնել ու դիվանագիտորեն հաստատել այդ հաղթանակները։ Դուք ծախել եք այդ տղերքի անունը, ազգանունը, արյունը, ծախել եք։ Ուրեմն, հաղթանակից հետո մի հատ եկեք նայենք, որ նախագահը քանի անգամ է Եռաբլուրում եղել։ Հաղթանակից հետո, երբ որ, գիտեք ինչ, երբ որ մարդը հաղթած է լինում ու հավատում է, որ ինքը հաղթել է, ինքը դա իր տնից թանկ կարար լինել, ինքը րոպեն մեկ կձգտեր վազեր այնտեղ։ Ասենք, մեղավոր հայացքի խնդիր չունի, բան չունի, հասկանում եք։ Բայց դուք դավաճանել եք իրանց։ Դավաճանել եք հենց հոկտեմբերի 27-ով։ Հոկտեմբերի 27-ին հաղթանակ պարգև, ինչ գնովը կապ չունի, գիտեք, շատ խոսք ու զրույցներ կան, ես չեմ սիրում մտնել այդտեղ։ Չեմ սիրում, որովհետև դա էժան զրույցներ է։ Ասենք, օրինակ, հա, ասեմ, ես հիշում եմ դեռ երիտասարդ էի, այդ շրջանում էլ գնում էր Վազգեն Սարգսյանի դեմոնիզացիայի պրոցեսը, ու թե բա, բայց դու գիտես, Վազգենը քանի մարդու գլուխ ա կերել։ Իսկ ես կասեմ հետևյալը, ես չգիտեմ ով ում գլուխն ա կերել կամ կերել ա թե չի կերել, բայց մի բան հաստատ ա, հաղթանակը զոհեր ա պահանջում, այո։ Եվ այո, երբեմն թաց ու չոր խառնվում են իրար, և միջոցները արդարացվում են հենց այդտեղ։ Այո, դրան ձգտելու համար երբեմն պետք ա լինում զոհաբերել թեկուզ քո ամենահարազատ ու մտերիմ ընկերոջ հետ։ Դե, սիրում եք ասել պատմությունից դաս քաղենք, գնացեք պատմություն կարդացեք, որ հասկանաք ինչի մասին ա խոսքը։ Եվ սպարապետ, ով սպարապետն ա, ով ռազմական իմաստով հաղթանակի ղեկավարն ա, այս թրքաբճերի ձեռքը բան չդողաց նրանց սպանելու։ Սա է իրականությունը։ Եվ այսօր նրա սեփական հեռուստաալիքը եկել արցունքն աչքերին ինչ-որ հարցեր ա տալիս զոհվածների հարազատներին, այն նույն հարազատներին, ում որ այս նույն հեռուստաալիքը խաբել ա, 5 տարի ա խաբում ա ու մեկնաբանում ա ամեն բան ինչպես ուզում ա, քաղաքական դիվիդենդ ա շահում այդ նույն հարազատների զգացմունքներից, Հիմա էլ կանգնում ասում է, այսպես չէ, այնպես է։ Ժողովուրդ ջան, ձեզ եմ հարց տալիս։ Ձեր կարծիքով, այս երբ որ այդ ճանապարհը սարքվում է, ինչի ավարտական ակտ չկա։ Մինչև հիմա, փետրվարի քանիսն է այսօր, 26-ը։ Դեկտեմբերի 25-ից հետո 2 ամիս է, ինչի ավարտական ակտ չկար։ Չախոյանը լավ, 2 օր առաջ է գնացել նկարել, բայց այդ 2 ամիսը մեկը այդ ակտը չկա ավարտական, բախի չկա։ Մարդ, ով ամեն օր այնտեղ կանգնած է եղել, որ մի օր շուտ ավարտվի, որպեսզի մարդիկ կարողանան գնան գան։ Այնուամենայնիվ, մինչև հիմի ակտը ավարտական խի չկա։ Որովհետև անկախ նրանից, թե ով է ում հետ աշխատում, ինքը լինելով վարչական շրջանի ղեկավար, այնտեղ կանգնած է եղել։ Իր ժամանակից, իր հանգստի ժամից, իր աշխատանքի ժամից, մյուսից կտրել է, այն մի քաղաքացու ահազանգի պատասխանել երևի չի գնացել, այն մյուսն է երևի բաց թողել, գնացել է այնտեղ, բայց վերջին հաշվով երկրորդ ամիսն ավարտական ակտը չկա։ Եվ վճարվելիք գումարի լրջագույն մի հատվածն էլ չկա։ Ինչի՞ համար։ Որովհետև մարդը դրել էր խնդիր, որ այ այդտեղ որ պայմանավորում եք, որ պիտի արվի, ես ստեղ եմ լինելու, նայելու եմ։ Փակվել է, որպեսզի արագ արվի, արվել է։ Մարդը հայտարարություն է արել, որ արդեն բաց է, կարող եք գնալ գալ, բայց միևնույն է ակտը չի հաստատում ավարտական։ Որովհետև ի տարբերություն Չախոյանի կամ 5-րդ ալիքի կամ մյուսի, այս բջիթուլին աչքից, բջիթուլը Վահագն Մակարյան, խախարարա, մամայից սիրեցինք, չկաս նոր ես երևում, давай սիկտիր եղա։ Պուտինի նկարով։ Լավ։ Չի կարա որևիցե մեկի սիրտը ավելի ցավա, չէ, կարող է և կարա, բայց պաշտոնյա որպես պատասխանատու, այսքան լրջագույն մոտեցում որևիցե մեկը չի կարա մոտենա, քան ինքը։ Հասկանում եք։ Նենց որ 5-րդ ալիք, ձեր ժեխերին, ձեր խուժաններին կարաք մի հատ էլ ուղարկեք Եռաբլուր։ Հետո կարաք ուղարկեք Նուբարաշեն, Զիբիլանոցը։ Հետո կարաք ուղարկեք Կիրանց, որ ուզում եք ուղարկեք։ Ես էլ որ փող ունենայի այդ փողը տայի, ես էլ այտենց կայֆավատ կլինեի վրեքները։ Ուր ուզեիք ուղարկեի։ Եվ եթե ես էլ լինեի կեղտոտ մարդ, ոնց Աստված չանի, այդպիսին, ես էլ պիտի աշխատեի մարդկանց վրա։ Իհարկե, թոշակառուներին պիտի ծաղրեի, շան տեղ չդնեի, թքած ունենայի նրանց ամեն ինչի վրա, հետո հելնեի, ասեի, օ, սիրելի թոշակառուներ, այս իշխանությունը դիտավորյալ է բարձրացնում, ասես բաներ պիտի անեի, բայց պիտի անեի, ռիվեցուր։ Որովհետև եթե մարդը ուզում է աթոռ ունենա, մարդը ուզում է իր հպատակությունը հայտնի օտար մի երկրի, եթե մարդը ուզում է ծախի կամ նվիրի իր երկիրը օտար մեկին, իրեն պիտի պահի այնպես, ինչպես Քոչարյան Ռոբերտն ու Սարգսյան Սերժը։ Ձևիստներին հələ չանդրադառնամ, այնտեղ ավելի խնդալու է վիճակը։ Եթե նայում ես հատկապես 94 թվականից հետո, կլինի դիվանագիտական բլոկի գործունեությունը, կլինի տնտեսական բլոկի գործունեությունը, կլինի մշակութային բլոկի գործունեությունը, որ ուզում եք նայեք, որն է ձեր մտքով ազդում, որ ուզում եք նայեք։ Որպեսզի մարդը լինի թշնամի, որպեսզի վատություն անի, պիտի աներ այն, ինչ որ արել են սրանք։ Սա դեռ մի կողմն է խնդրի։ Մյուս կողմում հիմա, օրինակ, շատ շահարկում են Վիոլա ջրի թեման։ Վիոլա ջուրը ասել ա, ու քանի որ ասել ա, Վիոլա ջուրը, գիտեք, ջրերը բավոր, բավոր ջրերը, մի խոսքով։ Ժողովուրդ, ես իհարկե, քանի որ հիմա դեռ գնում են պրոցեսներ, չեմ կարող հստակ ասել շատ բաներ, բայց մի բան հաստատ է։ Ձեր աչքի առաջ մի քանի տարի մեկը ես ասել եմ ջրի կառավարման խնդիր կա, ջրային ռեսուրսների կառավարման խնդիր կա։ Անգամ մի հարցով, այգու թեմայով, մեծ հեկտարներով, ստեղից գնացել հասել եմ Քարակերտ, լուսաբանել եմ հենց կոնկրետ ջրի խնդիրը, ստեղից գնացել եմ Մասիս, լուսաբանել եմ հենց կոնկրետ ջրի խնդիրը, գնացել եմ Շիրակի մարզ, այս սաղ կառավարման հետ կապված խնդիրները, ոչ թե մեկի ծորակից ջուր չէր գալի, կառավարման հետ խնդիր, սաղ ցույց եմ տվել, այսինքն այս խնդիրը Հայաստանում կա կառավարման։ Մի քանի օր առաջ վարչապետը հանդիպման էր ու այդ հանդիպման ժամանակ նույնպես ներկայացրեց այդ խնդիրը, որ կա կառավարման խնդիրը, մասնագիտական մոտեցման, որովհետև մենք անգամ մասնագետներ չենք դաստիարակել կամ կրթել, որովհետև Աշոտյանի նման ու դաշնակ աղվանների նման նախարարներ ենք ունեցել, ում ոնց օրոք պիտի, պարտադիր էր սա, պիտի դասախոսները, դեկանները զաչոտնիկի մեջ 5000 դրամանոցը դրանց վերցնեին, որպեսզի գնահատական դնեին, որովհետև ապագայի համար իրանց ոչ թե մասնագետներ էին պետք, այլ տգետներ, որպեսզի պետության հերն ավելի անիծվի, որովհետև թշնամի են եղել այս պետությանը։ Իրանք այս պետությանը եղել են թշնամի։ Գիտեք ոնց, եթե օրինակ ադրբեջանցի լիներ մեր ԿԳՄՍ նախարարը, կաներ հետևյալը, թույլ կտար, որպեսզի կրթական հաստատություններում լինի կոռուպցիա։ Եթե լիներ դուշման, թույլ կտար, առանց զենք կիրառելու, առանց իրան պայթացնելու, կամիկաձեություն անելու, թույլ կտար, որպեսզի կրթական համակարգում լինի կոռուպցիա, որովհետև կրթվողը դա վաղվա օրն է պետության։ Ու այդ կրթվողի ստիմուլը գցում են, ասում են, խես գնացել առավոտից իրիկուն դասարանում, այդ 5000-ը կտաս կդնեն։ Ու վերջ։ Այսպես կտրում են նոր ծլող բանը, պտուղը, ծառը, չգիտեմ, պտղատու ծառը։ Այս սա են արել։ Այսօր այս նույնների ճոտիկ բուլիկները հերել են, բա դուք գիտեք, բա Վիոլա ջուրը, սա, կներեք, նախ Վիոլա ջրին այդ ֆիրմայի հետ պայմանագիր կապողն էլ եք դուք եղել, ջրամբարներ չորացնողն էլ եք դուք եղել։ Սեփականաշնորհողներն եք դուք եղել, ջեկերի կառուցումների թույլտվություններն էլ ամեն մեկը մի ջեկի տեր եք, այնտեղ եղածի մի մասն էլ ռուսներին տված, մի խոսքով, ում վրա եք եկել մունատ գալիս։ Հիմա այսօր, օրինակ, իմ կարծիքով, սա սուբյեկտիվ կարծիք է, տեղյակ չեմ մանրամասներին, սուբյեկտիվ կարծիք եմ հայտնում։ Իշխանությունը ունի երկու ելք։ Մեկը Վիոլա ջրին թույլատրել ու աջակցել, որ խնդիրները լուծվեն ու փորձեն դուխ տան, ոնց որ ասած, ամենատարբեր ձևերով, եւ երկրորդ, վերցնեն կոնցեսիոն կառավարումը, տան ուրիշ մեկին, բայց այդ ուրիշ մեկն էլ ասելու է, ախպեր, այս հարցերը լուծեք նոր։ Այսինքն, ստեղ անգամ այն պարագայում, որ իշխանությունները փորձեն օգնել, ես պիտի ասեմ իշխանություններին, որ այնտեղ բոլորը չի, որ սենց նստած ասում են՝ լավ, օքեյ, մենք ինչ որ բան չի հերիքում, եկեք օգնեք, այս ինչ խնդիրները լուծենք ու արդեն լավ կկառավարենք։ Դա այդպես էլ չի։ Միևնույնն է, այնտեղ ներսում ինչ չորքոտանի ասես կա։ Ու ես ունեմ դրա ուղիղ նյութերը չորքոտանիների հետ կապված։ Բա ընդհատումներով, բա սենց, բա նենց։ Չգիտեմ, այս թեմայով արժի մի փոքր երկար խոսանք, որովհետև այստեղ ով հասել, ինչ հայտարարություն ասես, արել է։ Բայց եկեք սենց անենք, քանի որ երբեմնի հանրապետականուհի արդարադատության նախարարուհին էլ է ոգևորվել իր արած սուտ եթերի դիտումներով, թողնենք դա առանձին եթեր կանենք։ Իսկ հիմա այս հիբրիդային տեռորիստների մեկ այլ վառ օրինակի եմ առաջարկում ուշադիր լինել։ Ուրեմն, Գևորգ Պապոյանը, անկեղծ ասած, ամբողջ նյութը չեմ էլ դիտել, հյուր է եղել առաջինում, հիմա էս է տարածվում, էլի, ու իբր տեսեք, ինչպիսի էկոնոմիկայի նախարար ունենք, 5 անգամ 520-ը ինչ է ասում, ու սա դարձրել են մատի փաթաթան, բնականաբար ներկայացնելով կիսատ պռատ։ Նայեք, սա ծաղրանքն է, մի րոպե, որը որ կոնտեքստից կտրած ձեզ են ներկայացնում։ Դուք գնում եք, օրինակ, մեկ օրում 5 լիտր բենզին, որը արժի 520 դրամ։ Ծախսում եք 1100 դրամ։ Ծախսեցիք 1100 դրամ։ Հետո գնում եք հաջորդ օրը 5 լիտր բենզին, որը արժի 430 դրամ, այս դեպքում Լուրջ խնայողություն ենք։ Չէ, իհարկե 90, ուրեմն տեսեք։ Ոյ, այս ինչ է ասում Գևորգ Պապոյանը։ Միթե նա, բա ինչպես եղավ, բա ժողովուրդ, տեսեք ոնց ենք կործանվում, բա չի կարողանում էկոնոմիկայի նախարարը 5 անգամ բանը 520-ը ասի ինչ է, բա ընկանք մտքերով։ Մարդը, ոնց խոսակցականում լինում է, չէ, որ մի բան կա։ Հիմա ես առաջարկում եմ դիտել այդ պահը ամբողջովին։ Օ, կներեք, ահա։ Չէ, ներողություն, 5 լիտր բենզինը, եթե 520 դրամով, ուրեմն գնում եք, վճարում եք 2600 դրամ։ Չէ, ներողություն, 5 լիտր բենզինը, եթե 520 դրամով, ուրեմն Այսինքն գնում եք, մարդը ասում է 5 լիտրը 520-ով, հետո ասում է, վայ, ներողություն, սենց ու շարունակում է։ Սա վրիպակն է։ Հիմա իհարկե ձևիստներ կլինեն, վրիպակ բառը կփորձեն շահարկել, իրանց հուշեմ։ Ձեր Ալիկ Ալեքսանյան ներողություն չասեց։ Մարդը ասում է, ասում է, կներեք, դե մի քանի թվեր էլի պիտի զուգահեռ ասի, սենց։ Վայ, այնքան տեղը կտրել են, կպցրել են այնքան տեղին, բռնե տարածել են, տեսեք, երկիրն ինչ վիճակում է։ Եկեք փորձենք երկիրը փրկենք սրանց ձեռքից։ Ես հինգերորդ ալիքին խորհուրդ կտամ այդ նյութն էլ տեղադրի։ Խայտառակվել, խայտառակվել է, մինչև վերջ խայտառակվեք։ Քոչարյանի հեռուստաալիքին գնացեք, շարունակեք հետևել, եթե ցանկություն ունեք ձեզ օլուխ զգալու։ Սա է։ Ու միայն հինգերորդ ալիքը չի։ Համացանցում դուք կհանդիպեք. Երևան իմ քաղաք, Հայաստան իմ երկիր, ճշտի ձայն, իրական լուրեր, լուրեր իրականությունից, դժոխքից դեպի դրախտ, այսպես վերնագրով էջեր, որոնք ներկայանում են News անվան տակ, ու այդ բոլորը պատկանում են այս ուժերին, որովհետև նրանք հետաքրքրված են ոչ թե ձեր տեղեկատվությունը ունենալով, այլ նրանք հետաքրքրված են ձեր սխալ տեղեկատվություն ունենալով։ Իրանք ունեն խնդիր։ Եթե ձեզ տեղեկացնեն իրականությունը, դուք վերջնականապես թքելու եք իրենց երեսին։ Դրա համար իրանք պիտի ճշտի ձայն, այո, Մանվել ջան, իրանք պիտի սուտը ձեզ ներկայացնեն, որպեսզի ձեզ խաբելու գնով կարողանան ինչ-որ քաղաքական կամ պետության ղեկ ստանձնեն կամ այսպիսի մի բան։ Եթե ուզում եք ծաղրանքի ենթակա լինել, եթե ցանկանում եք խաբված լինել, եթե ցանկանում եք, որ թույլ տալ, որ սրբությունների վրա թքած ունենան, համահայկական սրբությունների, կամ անգամ սրբությունները համահայկական վերածեն քաղաքական դիվիդենդ շահելու ինչ-որ բաների, ապա խնդրեմ, շարունակեք հետևել։ Եթե ոչ, առաջարկ ունենք։ Մենք շարունակում ենք մեր աշխատանքները։ Կարող եք հետևել մեզ, որովհետև ի տարբերություն որոշների, եթե անգամ ինչ-որ բան սխալվենք, մենք ընդունակ ենք ոչ թե արդարանալու, այլ ներողություն խնդրելու։ Նենց որ թե 5-րդ ալիքին, հա, իմիջիայլոց 5-րդ ալիքը է, հեռուստատեսություն է։ Հայաստանում, եթե չեմ սխալվում, դիտողականությամբ երրորդն է։ Այս 5-րդ ալիքը մինչև հիմա տեղյակ չի, հարցումները ոնց են անում, ճշտումները ոնց են անում։ Սա հեռուստատեսություն է, դա էլ ակտիվիստների խմբակ չի, չնայած ինչ տարբերություն ձեր պարագայում, ձեր պարագայում դուք ընդամենը Շռան Քոչարյանի լուսաբանողներն եք ու չունեք գոնե մասնագիտական, գիտեք ինչ, ես որպեսզի համեմատականը ճիշտ ստացվի, ասեմ հետևյալը։ Ես կարող էի բավականին լավ պայմաններում ապրել, եթե շարունակեի իմ գործունեությունը ու ինձ դնեի խլուրդի տեղ, իբր ոչ մի բան չեմ տենում, ախպեր։ Ինձ դից հեռու եք եկել, ես քաղաքականությամբ չեմ զբաղվում, ախպեր։ Ես իմ համար դերասան տղա եմ, դերասան եմ անում, փառք Աստծու, լավ էլ ապրում եմ։ Եթե սենց վերաբերվեի, ես բացարձակ խնդիր չէի ունենա ու կապրեի լավ, ինչպես որ։ Բայց դա անպատասխանատու քաղաքացու, անպատասխանատու դերասանի, անպատասխան սկզբունքայնություն չունեցող, սեփական մասնագիտական մասնագիտության հանդեպ հարգանք չունեցող մարդու դրսևորումը։ Ես չէի կարող գնալ այդ ճանապարհով։ Եվ ես, այո, ոչ միայն չեմ կարող գնալ այդ ճանապարհով, այլ ես դատապարտում եմ նաև այդ ճանապարհով գնացողներին։ Սխալվողներին չէ, բայց այդ ճանապարհով գնացողներին դատապարտել և դատապարտում եմ։ Մասնագիտական ինչ ուղղության ուզում ա պատկանեն, դերասան կլինեն, լրագրող կլինեն, բժիշկ կլինեն, իրավաբան կլինեն։ Դուք ձեզ ինստիտուտներում չեն սովորացրել մի հատ հասարակ բան։ Գուցե թեորեմներ են սովորեցրել, գուցե ասել են գնացեք քրեական օրենսգիրքը անգիր արեք եկեք, գուցե ասել են գնացեք այս լատինատառ բարդ բառերը սովորեք եկեք բժշկական առումով, բայց ձեզ չեն սովորեցրել մի շատ կարևոր բան՝ սիրել ձեր մասնագիտությունը, սիրել ձեր մասնագիտությունը, կրել ձեր ներսում։ Ես ունեցել եմ շատ հիանալի դասախոս Սուրեն Հասմիկյան, ով շատ էր սիրում այդ հարցը տալ։ Ասում էր, դուք սիրում եք ձեր, նու, որպես դերասան, սիրում եք ձեզ թատրոնում, թե սիրում եք թատրոնը ձեր մեջ։ Այստեղ է տարբերությունը։ Հիմա լրագրողներ հինգերորդ ալիքի, դուք ձեզ սիրում եք հինգերորդ ալիքում, թե սիրում եք հինգերորդ ալիքը ձեր մեջ։ Բժիշկներ, դուք սիրում եք ձեզ հիվանդանոցներում սպիտակ խալաթով, թե սիրում եք բժշկությունը ձեր մեջ։ Իրավաբաններ, դուք ձեզ սիրում եք ձեզ իրավաբանության ոլորտում, թե իրավաբանության ոլորտը ձեր մեջ։ Եթե դուք ձեզ սովորացրած լինեին սիրել ձեր մասնագիտությունը ու կրել ձեր մասնագիտությունը ձեր մեջ, դուք այսօր չէիք նստի ու հպարտորեն չէիք նշի, թե ոնց կարելի է շրջանցել, մուտիլովկա անել, ճղել, դզել, փչել սահմանադրական ինչ որ մի հատ բաց կամ ոչ այնքան բաց։ Դուք ժամանակին դրսևորած կլինեիք իրավաբանական բան, սկզբունքայնություն, կարելով ձեր մեջ ձեր մասնագիտությունը ու կասեք, գիտեք ինչ, սա իմ պետության սահմանադրությունն է, այստեղ սխալ բան կա։ Լրացրեք ու ամրացրեք, որովհետև Սահմանադրությունը պետության ծննդականն է, պետության կենսագրությունն է, պետության իրականությունն է, պետության առօրյան է, պետությունն է։ Դուք դավաճանել եք ձեր պետությունը ձեր մասնագիտությամբ։ Այն բժիշկները, ովքեր, հա, իմիջիայլոց, հինգերորդ ալիք, չգիտեմ, այնտեղ մի հատ էլ Արփինե Հովհաննիսյանն էր դուրս եկել բան խոսում։ Այ դու դավաճանել ես քո իրավաբանական գիտելիքները, թույլ տալով Ռիտա Սարգսյանին թաթախվել երեխաների վաճառքի մեջ։ Այ հինգերորդ ալիքը, իր լրագրողները դավաճանել են իրենց բաժին պետությունը, ծախվելով մի հատ շռանի։ Ծախված են, այո, այն դերասաններն ու այն արվեստագետներն ու այն մտավորականները, ովքեր որ մինչև այսօր ինչ ասես ստեղծել են, բացի անկախության գաղափարախոսություն քարոզող մի հատ բանաստեղծությունից կամ մի հատ ներկայացումից։ Մի հատ Վարամ Սարակյան կար, որը մեջ ելույթ էր ունենում, մի երեք հատ էլ ներկայացում արեց, թե ինչքան վատն է այս երկիրը, այս պետությունը։ Կյանքի մեջ մի հատ ներկայացում չի արել, 90-ականներից սկսած մինչև հիմա, թե ինչքան լավ բան է անկախությունը։ Սենց հարցեր կան։ Եվ այն բժիշկները, ովքեր որ հիմա պոլիկլինիկաներում աշխատելուց փորձում են տակովի իրանց ծանոթներին գցել 65 պլյուսի այս թեմաների մեջ ձրի բան անել։ Ձեր օրերը հաշված են լինելու, ձեզ ձերբակալելու են։ Եվ ես չեմ ցանկանում դա տեղի ունենա։ Մի արեք, սիրեք ձեր մասնագիտությունը։ Սիրեք ձեզ, ձեր ով լինելը, ինչպիսին լինելը։ Կրեք դա ձեր ներսում։ Գոնե, գոնե ինձ չեք հավատում։ Չախոյան Արտուրին չեք հավատում, կա տարբեր թևերից, ում հավատում եք, ում չէ, չգիտեմ, բայց գոնե դուք ձեզ հավատացեք, որ վաղը մյուս օր ձեր ու ձեր միջև երկընտրանքի առաջ չկանգնեք։ Դա ամենամեծ դժբախտությունը կլինի։ Մի արեք դա։ Կարող եք, որոշ դեպքերում բոլորս ենք մարդ, ազատ լինել, դրսևորել ձեզ, բայց մի խաբեք ձեզ։ Կրեք ձեր մասնագիտությունը ձեր մեջ։ Ոչ թե ձեզ սիրեք ինչ որ մի մասնագիտության շրջանակներում։ Դուք եք մեղ։ Ես ջանդամ, ես այսօր կամ, էգուց էլ կամ, հարցը вообще այդ չի։ Վիոլա ջրին, Էդգար ջան, ես կիսատ սենց բան արեցի, չեմ ուզում հələ որ անդրադառնամ, դա առանձին խոսակցություն է իմ կարծիքով ու խորքային ուսումնասիրության կարիք ունի, բայց մի բան հաստատ է, իմ անձնական փորձն ու իմ գործունեությունը այս տարիների ցույց է տվել, որ մենք ունենք ջրի կառավարման խնդիր։ Ու դա հիմա բնականաբար քաղաքական դիվիդենտներ հավաքելու համար որոշ յոլոպուկիներ փորձելու են օգտագործել, ամեն մեկը մի ձև մեկնաբանելով։ Բայց մի բան հաստատ է, դրանցից որևիցե մեկը մի հատիկ ջրամբար չի կառուցել։ Ասեմ ավելին, եղած ջրամբարները թույլ են տվել չորանան և իրենք սեփականաշնորհել են ջրամբարների տարածքներ, որպեսզի տեղը ինչ-որ բաներ կառուցեն իրանց համար։ Շատ կեղտոտ բաներ ա եղել։ Եվ երբ որ իշխանությունները այսօրվա 5 տարի առաջ ասում էին, դնում էին իրancs առջև կարևորագույն խնդիր 7-8 ջրամբարի կառուցում, այդ ժամանակ մարդիկ չէին հասկանում, թե խորությունը այդ ռազմավարական խնդրի ինչումն ա կայանում 5 տարի առաջ։ քաղաքական որևիցե ուժ, որևիցե ջրամբարի մասին ոչ միայն չեն խոսել, կրկնում եմ, այլ քանդել են, քանդել եւ կամ դեմ են քվեարկել ռազմավարական նման ծրագրին։ Այսօր այդ նույնները դուրս են եկել, փորձում են խոսել դրանից։ Բայց այդ մասին, ինչպես ասում են, հազար ներողություն, հումոր եմ անում, հաջորդ դասին։ Բնակչությունն Էդգար ջան, աճում է, դա լավ է։ Դա լավ է, բնականաբար աճող բնակչության հետ լինում են աճող հարցեր, այո, լինում է թե ջրի խնդիր, կառավարման, թե կոյուղագծերի, թե գազի, թե ամեն ինչի, բնական է։ Բայց դրանք այն խնդիրներն են, որոնք որ պիտի լուծվեն ու անընդհատ, որովհետև ես ուզում եմ այդ խնդիրը շատ խորանա, եթե դա կապված է բնակչության աճի հետ։ Այդ թող խորանա, թող իրենք էլ անընդհատ լուծեն։ Վատ է դա։ Հայաստանում է աճել, Էդգար ջան։ Ես ինչքան տեղյակ եմ, նույն Սևանում կան գյուղեր, որտեղ որ Վիոլա ջուրը չի։ Չէ՞։ Կան այդպիսի գյուղեր։ Բայց կառավարումը Սևանի մակարդակով չի կամ Երևանի կամ, ես ընդհանուր կառավարումն եմ ասում։ Կան շատ հարցեր, թող կլուծվեն։ Մեր հայրենակիցներն էլ դեռ ավելի շատ են, տասնյակ հազարներով, 100 հազարներով են վերադառնալու Հայաստան ու լինելու են էլի այդպիսի խնդիրներ։ Ոչինչ, թող իրանք գան, այդ խնդիրներն էլ թող լինեն, մենք խնդիրներն էլ կլուծվեն։ Դրանք անլուծելի խնդիրներ չեն։ Դրանք գիտես ինչ խնդիրներ են, Էդգար։ Արի ցենց, որպեսզի դետալային, քանի որ շատ բան չենք, չխորանանք, դրանք հետևյալ տիպի խնդիրներ են։ Ինչպես էին Արցախի հարցին վերաբերվում։ Արցախի հարցը որոշել էին ձգեին, տենց ձգեին, ինչքան կարային ձգեին, մինչև ես իմ էլի ինչ կլինի, կլինի։ Նույնը ձգել են բոլոր ոլորտի խնդիրները։ Ձգել են։ Ջուրն ա, հա լավ, դե ձգենք, մեկը արտագաղթ ա, ներգաղթ չկա, բավարարում ա, ձգենք, ձգեն, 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 մեկ էլ հիմի արդեն այլ հարցեր ա առաջացել, ոնց այլ հարցեր ա առաջացել, էս ի՞նչ եք անում, բա մենք լավ ձգում էինք, արա չկարեցանք, դուք ձգեք։ Ցանկացած ոլորտում պոլիկլինիկաները կեղտոտ ջարդած քարուքանդ վիճակում են, ոչինչ, ձգենք, ձգենք, հեսա թոշակները մեկը սաղ կմեռնեն, էլ պետք չի լինի, եկեք ձգենք, ձգենք։ Մանկապարտեզ, արա ինչ մանկապարտեզ, մեկը հեսա էլ երեխա չի ծնվելու, սաղ երեխեքն էլ իրաց տնից կետ արտագաղթելու են, ձգենք, ձգենք, ամեն ինչը ձգելու վրա է եղել։ Որևիցե ոլորտում գործ չի արվել, ախպեր։ Բա երբ որ ասում եմ, կարտոշնի դոմիկ են ժառանգել, որ մի բանին կպտում ես, մի քանի բան քանդվում է, ինչի մասին ենք ասում։ Ասում ենք նաև այնպիսի բաների մասին, ինչը որ շատ չի քննարկվում, չէ՞։ Ամեն ինչի մասին ենք ասում։ Ու այդ կարտոշնի դոմիկի մեջ, այդ հորի մեջ լավ պատկով անընդհատ հող են լցնում, որպեսզի այսպես հավասարացնեն, ինչի վրա կառուցվի մեր բոլորիս տունը, Հայաստանի Հանրապետությունը։ Սա է։ Շնորհակալություն, ժողովուրդ ջան, եթերը դիտելու համար։ Հեռու Աստված հինգերորդ ալիքից հեռու պահի ձեզ, Աստված հինգերորդ շարասյունից նույնպես ձեզ հեռու պահի, շարից փորձանքից հեռու։ Ինչը որ վերաբերում է մեր պետությանը, պետություն բառի ամբողջական իմաստով, ոչ հինգերորդ ալիքը, ոչ Քոչարյանը, ոչ Սերժը, ոչ Լևոնը, ոչ ձևիստները, ոչ սրանց ներկայացուցիչներից տարբեր անուն ազգանուններով մարդիկ, բարոյական, քաղաքական կամ իրավական իրավունք չեն վաստակել մտահոգություն հայտնելու, ճիշտ հակառակ, ամեն մեկին 1000 օրինակով հետ կբերեմ։ Եթե հույսները դրել են, որ ժողովուրդը գուցե բաներ ա մոռանում, դե ոչինչ, դե մի քանի ամիս առաջ եղել մոռացած կլինեն, սառած կլինեն, եկեք էսի սենց անենք, էն նենց անենք, շատ սխալվում եք, ժողովուրդը կվերհիշի ամեն ինչը հատիկ առ հատիկ, հանգիստ եղեք, որովհետև սա հավաքագրած ա, ձեր այս տասնյակ տարիների ոչ միայն անգործությունը, այլ դավաճանական դրսևորումը սեփական սրբությունների և մեր բոլորիս պետության հայրենիքի հանդեպ, Այնպես որ հանգիստ եղեք, ժողովուրդ ջան, շատ մի ջղայնացեք։ Ես մեկ-մեկ կարող եմ ջղայնանալ, բայց սրտներիդ մոտիկ մի ընդունեք։ Ամեն ինչ շատ լավ է լինելու։ Մի բան հիշեք, ինչքան սրանց ոռնոցները շատանում է, ոչ թե մտածեք, օ, էս ինչ ոռնոցներ ա շատացել ա, վայ, կարող ա բան, չէ։ Այդ նշանակում է, որ այդքան ավելի ամուր ենք ոտներն ու պոչները տրորել, դրա համար էլ ոռնոցը բնականաբար ավելի բարձր։ Սա է։ Լավ եղեք, ժողովուրդ ջան, կհանդիպենք։ Ես վաղվանից կարճ-կարճ տեսանյութեր կտեղադրեմ եղածի ու չեղածի մասով, ինչպես որ երեկ խոստացել էի, ու շատ հնարավոր է սկսեմ հենց մեր շքամուտքից։ Հետո նոր անցնենք ամբողջ վարչական շրջանին, եթե Աստված հաջողի շուտ վերակենդանացնենք մեքենաս, ինչի որ նաև ամբողջ հանրապետությանը։ Ես չմտածեք, թույն ա լինելու ամեն ինչ։ Բարի գիշեր։